Իսանդա, այս խանութը հանրաճանաչ է դարձել Լինոս Մինդայի եւ ախալքալակի հասարակության համար ոչ միայն բացառորակ ապրանքատեսակով, այլև բացակարգ եւ հաճելի սպասարկմամբ։ Խանութը գնորդներին առաջարկում է զանազան ապրանքների բազմազան տեսականի, ամենակարևորը՝ մատչելի գներով։ Խանութը համալրվել է տարատեսակ դպրոցական գրասեղաններով։ Ժամանակակից ուսումնական հաստատություններում դպրոցական նստարանները փոխարինվում են աշակերտական գրասեղաններով, որոնք ունեն գրելու համար հատուկ տակդիր։ Իսանդա խանութից կարող եք ձեռք բերել որակյալ տարբեր հաստության երկշերտ և միաշերտ պաստառներ ձեր տան փափուկ կահույքի, բազմոցների, մեքենայի նստարանների մաշված և գունաթափված պաստառները փոխարինելու համար։ Խանութը հաճախորդին առաջարկում է վերմակների բարձերի լայն տեսականի, նույնիսկ ամենակմահաճ այցելուն կարող է ընտրել իր ննջասենյակի համար տարբեր որակի և տեսակի վերմակներ, բարձեր և ծածկոցներ։ Կրեդո բանկի հարևանությամբ Նալբանդյան 40 հասցեում գտնվող Դանի սպորտային հագուստի խանութը թարմացվել է նորավոր գեղեցիկ սպորտային կոշիկներով, հագուստով, ամառային թեթև վերնազգեստով, պետրովկայով։ Գնելով որակյալ շնչող սպորտային կոշիկներ, դուք կապահովեք ձեր ոտքերի թարմությունը։ Խանութի հատուկ բաժնում վաճառվում են նաև որակյալ կաշվից դիմացկուն կոշիկներ։ Այցելեք ախալքալաքի ազատության 87, կոտորակ 3 և Նալբանդյան 40 հասցեներում գտնվող խանութ ծրահներ, կատարեք ձեր գնումները մատչելի գներով։